Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Երևանի բնակիչ 35 ու 47 եւ Կոտայքի մարզի բնակիչ 39 տարեկան տղամարդիկ ձեռք են բերում առանձնապես խոշոր չափերի տարբեր տեսակի թմրամիջոցներ եւ զբաղվում դրանց իրացմամբ։ Ստացված տվյալներն իրացվեցին ոստիկանության Վայոց Ձորի մարզային վարչության, Եղեգնաձորի բաժնի եւ Վայոց Ձորի պարեկների հետ համագործակցությամբ։ Հունվարի 17-ին ժամը 23-ին Եղեգնաձոր քաղաքի Երևանյան խճողում ապօրինի թմրամիջոցներ ձեռք բերելու եւ իրացնելու կասկածանքով ձերբակալվեցին եւ Սյունիքի մարզի 42-ամյա մի բնակչի վարած BMW մակնիշի ավտոմեքենայով հանդերձ ոստիկանության Եղեգնաձորի բաժին տեղափոխվեցին վերոհիշյալ 3 տղամարդիկ։ Անձնական խուզարկությամբ 35-ամյա Երևանցու մոտ հայտնաբերվեց փայլատի թեղի փաթեթ հերոին տեսակի թմրամիջոցի նմանվող ընդհանուր 819 գրամ կշռող զանգվածով։ Ափիոնի նմանվող շականակագույն լուծույթով լցված ներարկիչ հայտնաբերվեց 47-ամյա Երևանցու մոտ, Կոտայքի մարզի 39-ամյա բնակչի մոտ մոխրացած հետքերով ապակյա գլանակ, իսկ Սյունեցի վարորդի մոտ հայտնաբերվեց գաղտնի փականով դանակ։ Բոլորն են ներկայացվել են Վայոց Ձորի մարզային քնչական վարչություն։ Փաստի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում դատարանի որոշմամբ հունվարի 18-ին խուզարկություն է կատարվել նաև BMW մակնիշի մեքենայում։ Հայտնաբերվել է 2 փաթեթ լցված մարիխուանայի նմանվող մոտ 88 գրամ զանգվածով։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։